Christos Hayra Mimerelot. Amen. Christos Hayra Mimerelot. Amen. Christos Hayra Mimerelot. Amen. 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 Մեր օշն է բոլորիդ, օշնյալ է մեր Տիրոջ հարությունը. Ամեն. Գիտեք, հետաշպիլ է հարության հետ կապված բավականին լուրջ օգնություններ կան, բավականին լուրջ սուրբ գրային խոսքեր կան, մի քանի խոսքերից ես մի կարդամ կխոսենք, բայց ավելի շատ կուզենամ շեշտը դնել մի անկարևոր բանի վրա, որ իրականում մեր ամեն մեկի անհրաժեշտ է ու կարևոր է։ Երբ որ մենք նայենք հարությանը, որ նրա տեղի ունեցավ, իրականում արդարոց էր երկրի պատմության մեջ։ Մատթեոս 28-րդ գլխի մեջ շատ հետաքրքիր ձևով նկարագրում է այդ հարությունը, որ նորա տեղի ունեցավ։ Հիսուսը ինքը խաչը բարձրացավ, մահացավ, հետո իրան փաթաթեցին ու դրեցին գերեզմանի մեջ, ու երրորդ օրը ինքը հարություն առավ։ Ու կուզենամ, որպես մենք ամեն մեկս իրականում կարողանանք տեսնել այդ հարության զորությունը մեր կյանքի մեջ, թե ինչ ձևով կգործի։ Տեսեք, շատ անգամ երբ որ դերեք Ձենս կլսենք ժողովուրդ։ Ամեն։ Իհարկե Ջամար Բեկջում զոհն է մի բան խոսքով։ Լավ, դե օրսե բոլորի։ Կարևորը որպես մենք ամեն մեկս կարողանանք այդ հարության զորության կարևորությունը տեսնել ու հասկանալ։ Գիտեք, շատ անգամ մենք հարությանը գնայինք հետևյալ կերպ։ Հիսուսը հարություն առավ, մենք վերստին ծնվանք այդ պատճառով, մեր մեղքերը ներվան, մենք փրկվանք, բայց հարությունից հետո ինչ որ մի կարևոր բան տեղի ունեցավ, որը որ փոփոխություն բերեց շատերի կյանքի մեջ։ Նախ հարության համար հետաշկիր առաջի կորինտացիների 15-րդ գլխի մեջ մի հայտարարություն, մի խոսք, որ իրականում իմ ամենասիրելի խոսքերից մեկն է, ու այս խոսքը Պողոս առաքյալը ինքը կարծես ինչ որտեղ հեգնանքով կօգտագործի, քանի որ նախադասության մեջ հենց այդ է, որ ամեն կտեսնենք առաջի կորինտացիների 15-րդ գլուխ 55-րդ խոսքից. Ո՞վ մա, ո՞ր է քո խայտոցը, գերեզման, ո՞ր է քո հաղթությունը, մահի խայտոցը մեղքն է և մեղքի զորությունը օրենքը, բայց շնորհակալություն Աստծուն, որ տվավ մեզ հաղթություն մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Գիտեք, հետաշկիր առաքյալը ինքը կարծես թե սկզբից կհեգնե, ո՞ր է ո՞վ մա քո խայտոցը, այդ խայտոցը չկար, այդ խայտոցը դատարես լինել, որովհետև Հիսուսը ինքը հարություն առավ, Հիսուսը հարություն առավ հաղթելով մահվանը։ Գիտեք, հետաշկիր է մենք ամեն մեկս երկրի վրա ապրելով հանդերձ, մենք գիտենք, որ մահը գոյություն ունի, ֆիզիկական մահը գոյություն ունի, բայց մենք հավիտենական կյանքի համար ենք։ Ու առաքյալ ինքը այդ ամենը գիտակցելով հանդերձ, ինքը ուղղակի կհեգնե հայտարելով, ո՞ր է ո՞վ մա քո խայտոցը, մեր Տեր Հիսուս Քրիստոսը ինքը հաղթեց մահվանը, ինքը դատապարտեց մահը և կյանք շնորհեց մեր ամեն մեկին, ու մենք ամեն մեկս պիտի կարողանանք այս հարության զորությունը, որ նրա տեղի է ունեցել, մեր կյանքերի մեջ ընդունենք այդ զորության մեջ ապրելու համար, քանի որ հարությունը, Քրիստոսի հարությունը ինքը հատուկ նպատակ ուներ, ու այդ նպատակը հետևյալն էր, Հռոմեացիների 4 գլխի 25-րդ համարի մեջ հետևյալ խոսքն է ասում. Հիսուսը մահացավ մեր մեղքերի համար և հարություն առավ մեզ աշտարացնելու համար։ Հիսուսը հարություն առավ, որպես մենք աշտարանանք, ինքը հարություն առավ, որպես մենք աշտարներ կոչվենք։ Գիտեք, շատ ու շատ անգամ մեր ժամանակների մեջ մենք կտեսնենք մարդկանց, ովքեր կճանան աշտարանալ իրանց գործերով, մենք կտեսնենք մարդկանց, ովքեր կճանան աշտարանալ օրենքով, ովքեր կճանան աշտարանալ ինչ որ կրոնական ծիսակարգերով, բայց մենք աշտարացված ենք Քրիստոսի հարությամբ։ Աշտենիսկ այդ աշտարության պատվությանը մենք ամեն մեկս ընդունեցինք մեր վրա, որովհետև Հիսուսը հարությունը առել։ Ու գիտեք, շատ անգամ, երբ որ մենք փորձենք ավելի պատկերավոր ձևով տեսնել, մենք կտեսնենք,
Հիսուսը իր հարությամբ աշտարության պատմություններ պատրաստեց յուրաքանչյուր վերստին ծնվող մարդու համար։ Ու երբ ամենք ամեն մեկը սեկան Քրիստոսին մեր մեղքերը խոստովանվելով ու աշտարանալով, այդ պատմությանը ուղղակի Հիսուսը բաժնեց մեր ամեն մեկին, այդ աշտարության պատմությանը, ու այսօր ամեն մեկս ունենք այդ աշտարության պատմությանը։ Գիտեք, ուզենամ, որպեսզի ամեն մեկս կարողանանք հետևյալը տեսնենք. մենք գործելով չենք աշտարանա այլ Քրիստոսի այրունով, բայց որպես աշտարության գործեր ու բարի պտուղներ, այդ պտուղները մեր կյանքի մեջ կարևոր են, լինելու են ու դրսևորվելու են։ Մենք ապրելու ենք աստվածային կյանքով, որովհետև աշտարացված ենք, ոչ թե գործեր ենք գործելու, որ աշտարանանք, որովհետև Հիսուսը հարություն է առել մեզ աշտարացնելու համար։ Գիտեք, հետաքրքիր է, Հիսուսի մահը ինքը նույնպես շատ հզոր ազդեցություն ունեցավ։ Ավետարանի մեջ հետաքրքիր խոսք կա, որը գրված է Մատթեոս ավետարան 27-րդ գլխի մեջ, երբ որ Հիսուսին բռնեցին, հետո Հիսուսի խաչը բարձրացրեցին, այդ պատմությունը վստահ եմ ամեն մեկը կարտացել է, հանկարծ մենք կտեսնենք ինչ տեղի ունեցավ, երբ որ Հիսուսը մահացավ։ Գիտեք, եթե մենք ուշադրություն դարձնենք, մենք կտեսնենք Հիսուսի մահը նույնպես բերեց իրավիճակի մեջ փոփոխություն։ Մատթեոս ավետարան 27-րդ գլխի 51-րդ խոսքի մեջ մենք կարդում ենք հետևյալը։ 50-րդ խոսքից Հիսուսը դարձյալ մեծ ձայնով կանչեց եւ արձակեց իր հոգին։ Եվ ահա տաճարի վարակույրը ճղվեց վերևից մինչև ցած, եւ երկիրը շարժվեց, եւ քարերը պատռվեցին, եւ գերեզմանները բացվեցին, եւ շատ սուրտ ննջեցյալների մարմիններ հարություն առավ, եւ գերեզմաններից դուրս գալով նրա հարությունից հետո սուրտ քաղաքը մտան եւ շատերին երևացին։ Մենք տեսնում ենք Հիսուսի մահվան նորից հարություն տեղի ունեցավ։ Այս հարությունը գուցե 5 դակարանի մեջ եղած են սուրբերն էին, ովքեր ֆիզիկապես հարություն առան ու մտան երկին, չեմ ուզենա այդ մեկության վրա կենտրոնանալ, բայց մենք կտեսնենք Քրիստոսի մահը հարության պատճառ դարձավ։ Քրիստոսի մահը հավության պատճառ դարձավ շատ սուրբերի, շատ Աստուն հավատացող մարդկանց, ու Հովանո ավետարանի 11-րդ գլխի 25-րդ խոսքի մեջ, երբ որ Ղազարոսը կմահանա, ու Հիսուսը կայցելե Ղազարոսի քույրերին, ու Ղազարոսի քույրերը իրան կմոտենան ասելով, «Տեր, մենք գիտենք, որ հետին օրում հարություն կա»։ Հիսուսի խոսքերը հետևյալն է. «Ես եմ հարությունը և կյանքը»։ Մենք կտեսնենք Հիսուսի մահով շատերը հարություն առան, իսկ Հիսուսի հարությունով շատերը կյանք ունենան։ Ու այդ կյանք ունեցողների մեջ մենք ամեն մեկս ենք, այդ կյանքը ժառանգողները մենք ամեն մեկս ենք, որի համար Աստված մեր ամեն մեկին կանչել է։ Ու երբ որ մենք հարության զորությանը կհանդիպինք, երբ որ մենք հարության զորության այդ հանդիպում կունենանք, այդ զորությունը Տիրոջ հոգու միջոցով կգործե մեր կյանքերի մեջ, մեր կյանքերը իրականում կփոխվի։ Գիտեք, շատ մարդիկ ուղղակի կարոտել Տեր նորոգի իմ կյանքս, Տեր փոխե իմ կյանքս, ու ամեն մեկը ստեղ գտնվող մարդիկ են, ով իր կյանքի մեջ ունի աղոտ, Տեր օգնե ինձի, Տեր նորոգի իմ կյանքս, Տեր վերակենտանացրա, փոխե ինձի ավելի տար հոգևոր ընթացքի մեջ, որովհետև շատ ու շատ փախումներ ու խնդիրներ կարող են լինել մարդու կյանքի մեջ։ Գիտեք, Պողոս առաքյալը այդ պատճառով ուղղակի Քրիստոսի հարության հետ կապված հետևյալ հայտարարությունն է անում. «Որպեսզի ճանաչեմ նրա հարության զորությունը»։ Ֆիլիպեցիների 3-րդ գլուխ 10-րդ խոսքը։ Այսինքն առաքյալի նպատակը հետևյալն էր՝ ճանաչել Քրիստոսի հարության զորությունը։ Գիտեք, հետաքրքիր է, այսօր մենք ազգովի կտոնենք այս հարության օրը։ Ու կարևորը ամեն մեկին ու այսօր դուք կհանդիպեք ու կավետեք Հիսուսի հարության մասին, ցանկացեք, որպեսզի իրանք ճանաչեն հարության զորությունը, իրանք իրանց կյանքի մեջ ունենան Քրիստոսի հարության զորությունը, իրանք ունենան այցելությունը Քրիստոսի հարության զորությանը։ Գիտեք, իրականում շատ անգամ, երբ որ մենք մարդկանց կքարոզենք, մարդկանց կվկայենք, իրականում այդ զորությունն է, որը կարող է հպվել իրանց ու փոխել իրանց կյանքերը։ Առանց այդ հարության զորության ոչ մի բան տեղի չի ունենա, ու մենք կանչված ենք այդ հարության զորության մասին խոսելու համար։ Մենք կանչված ենք մեր երկրի մեջ, մեր ազգի մեջ ուղղակի հայտարարելու, հրատարակելու այդ հարության զորության մասին։ Ու կուզենամ ուղղակի ամեն մեկի հարցնեմ,
Քանիսի կուզենակ որպես մեր ամբողջ ազգը վերաբերի այդ հարության զորությունը ու մեր ազգն է Քրիստոսի հարությամբ հարություն առնի նոր կյանքի ու նոր ընտածքի համար ու այդ ամենի համար ուղղակի մենք ունենք կարիք այդ դրյալ անելու մարդկանց հարության զորության օրհնությունը փոխանցենք մարդկանց վկայենք հարության զորության մասին գիտեք շատ անգամ երբ որ մենք մնանք ուղղակի ծևի մեջ ուղղակի մարդկանց ավետելով ոչինչ չի փոխվի իր կյանքի մեջ բայց երբ որ քո ավետիսիդ մեջ կա այդ զորության խոսքը, երբ որ քո ավետիսիդ մեջ կա օրհնությունը, երբ որ քո ավետիսիդ մեջ կա ուղղակի աղոթքը ուղղված Իրան ու իր անդանիքին, այդ ժամանակ յոժ փոփոխությունը գալիս է։ Գիտեք, մենք ամեն մեկս ազդեցություն ենք այս երկրի վրա։ Մենք ամեն մեկս կանչված ենք այս երկրի վրա իրավիճակ փոխելու, ու այդ հարության զորությունը, որը մենք կփոխանցենք մարդկանց, ես կհավատամ մարդկանց կյանքի մեջ իրավիճակ կփոխվի։ Քանիսը կհավատաք ձեր ընտանիքի վիճակը դիպոխվի, ձեր շրջապատի վիճակը դիպոխվի, ինչու համար որովհետև դու ես հարության զորությունը ուղղակի կփոխանցես քո շրջապատի։ Մեկ ուրիշ բանի վրա, որի վրա կուզենամ որոշակի մենք շեշտ դնել, գիտեք Հիսուսը հարությունից հետո կարևոր գործ ուներ անելու երկրի վրա, ու մինչև այսօր ինքը այդ գործը կշարունակեն է։ Ու կուզենամ խոսալ այս կետի վրա, որպես մենք ամեն մեկս տեսնենք արդյոք իմ կյանքիս մեջ տեղի ունեցեն գործը, որը Հիսուսը մինչև այսօր կշարունակի կատարել երկրի վրա։ Երբ որ մենք նայենք Տիրոջ խոսքին ավետարանիշների վերջի գլուխների մեջ կամ Հովանու ավետարան 20-րդ գլուխը, մենք կտեսնենք հարությունից հետո Հիսուսը հանդիպում ունեցավ աշակերտների հետ։ Այսինքն եկավ իր աշակերտներին, աշակերտները ցուկ բռնելու էին գնացել։ Մենք ուրիշ ավետարանի մեջ կուտա ամենաառաջի հանդիպումը տեղի ունեցավ Գալիլեայում։ Իրաց Թովմասի անհապատությունից հետո ինքը հանկարծ հայտնվավ այս սրահի մեջ, որտեղ որ աշակերտներն էին։ Գիտեք, ուզենամ մի անկարևոր բան այսօր վերցնեք ամեն մեկը ձեր կյանքի մեջ։ Հիսուսը հարություն չէր առել, որպեսզի ամեն բան փողար ու երկին գնար։ Հիսուսը հարություն առավ, որպեսզի շարունակեր իր աշակերտների հետ հանդիպելը։ Ու մինչև այսօր այդ հանդիպումը տեղի կունենա տարբեր ձևերով, որովհետև մենք կտեսնենք իր աշակերտների ունեցած հանդիպումից հետո, երբ որ եկավ են պահ ու ինքը երկինք համբարձվավ, մենք կտեսնենք նոր գիտակարանի մեջ, Աստվածաշնչի մեջ, Հիսուսը հանդիպում ունեցավ Պողոսի հետ։ Անկամ Հակոբոս առաքյալի մասին վկայություն կա, որ Հիսուսը հանդիպում ունեցավ Հակոբոս առաքյալի հետ, ով իր եղբայրն էր, կաղնավ Երուսաղեմի եկեղեցի մեջ որպես սյուներից մեկը։ Ուզենամ ամեն մեկի քաջալերեմ հետևյալի մեջ։ Արդյոք հարություն առած Քրիստոս հանդիպել է քո։ Արդյոք դու երբև է փնտրել ես իր այդ իրական հանդիպում։ Գիտեք, շատ անգամ մեր կյանքը չի կարող լիարժեք փոխվել, եթե այդ իրական հանդիպումը մենք չունենանք Քրիստոսի հետ։ Ինչու համար մարդկանց կյանքը խանդավառ է, ինչու համար մարդիկ խանդավառությամբ կգործեն Տիրոջ գործը, ինչու համար իրանք կքարոզեն ավետարանը, ու մեր եղբորը քրոջ վկայությունից ելնելով, դու գուցե եթե կտեսնես ու կսես մի ամաղջի, ինչու համար ինքը պատրաստ է պտտվելու մեկի շուշ բոլորի աղբը թափել, աղբը հավաքելու համար։ Գիտեք, ես վստահ եմ, մեզնից շատերը գուցե այդ գործը չենեին, ու գուցե ձեզնից շատերը ուղղակի իրանց մեջ կսեցին, «Ես ինչ աղջիկ է, դե իրանց մշակույթն է, ես երբեք այդ բանը չի ենել»։ Բայց գիտեք որն է պատճառը, որովհետև հարությունից հետո իրանք հանդիպում են ունեցել Հիսուսի հետ։ Ու եթե հարությունից հետո այդ հանդիպման իրական լինելը դու ունենաս քո կյանքի մեջ, դու նույնպես քայլ կանես ավելի լինելու Հիսուսի համար, դու նույնպես քայլ կանես քո անձդ խոնարհեցնելու մեջ։ Բայց կուզենամ ավելի շատ շեշտը տնեմ հետևյալի վրա։ Գիտեք, շատ անգամ ամեն մեկից կուզենամ քաջալերեմ, ունեցեք աղոթք իր այդ հանդիպելու համար։ Դու գուցե շատ խնդրված ունենաս, բայց մի կյանքի մեջ շատ քիչ բան փոխվի։ Բայց երբ որ դու ունես հանդիպում Հիսուսի հետ, հարություն առած Հիսուսի հետ, քո կյանքի մեջ շատ բան կփոխվի։ Ու այս հանդիպումն է, որ նորա հետքեր է թողնում մեր յուրաքանչյուրի կյանքի մեջ։ Այս հանդիպումն է, որ նորա մեր ամեն մեկին կկերտե աստվածային կերպարանք մեր մեջ ունենալու համար։ Այս հանդիպումն է, որի մեջ մեր մտածելակերպը կփոխվի ու մենք հարցերի մեկ ուրիշ տեսանկյունից կսկսենք նայել, որի միջոցով մենք ավելի օրհնված մարդիկ կդառնանք։ Հանդիպումն է, որը կարող է նորոգել քո կյանքը։ Ու կուզենամ, որպես ամեն մեկը մեր պահը պատկերացնենք, եթե Հիսուսը հարություն առներ ու իր աշակերտներին չհանդիպեր,
Գուցե Պետրոսը շարնակեր մնալ իր ցգնորսության գործի մեջ։ Գուցե աշակերտներն ուղակի ծրվեին, բայց Հիսուսը իմանալով հանդերձ իր հարությունից հետո հանդիպում ունեցավ իր աշակերտների հետ։ Հետո մեկին, ով Աստծո հզոր առաքյալ դիտարնար Փողոս առաքյալին, ինքը հանդիպում ունեցավ երկնքից տեսիլքով, իր ներկայությամբ հանդիպում ունեցավ իր հետ։ Այս մեծ առաքյալի կյանքը փոխվավ։ Գիտեք, իրականում մարդու մեծ դարձնողը այն մեծ Աստծո ներկայությունն է, որ նրա մենք կկրենք մեր կյանքերի մեջ։ Այն ունեցած իրական հանդիպումն է, որ նրա երբ որ մենք ունենանք մեր Տիրոջը, մեր կյանքերը կփոխվի։ Ուզենամ ամեն մեկի դախոշակ այսօր գրգռեմ, որպեսզի ամեն մեկը փապակեք այդ հանդիմանը, ամեն մեկը կարողանաք ձեր ձեռքերը բարձրացնել ու ապակել հարուստ Քրիստոս, ես քո այդ հանդիման կարիք ունի։ Ու եթե քո կյանքիդ մեջ այդ հանդիպումը տեղի չունեցավ, քո կյանքիդ մեջ շատ քիչ բաներ կփոխվի։ Քո ուղղակի եկեղեցի գալ ու գնալը ոչինչ չի փոխի քո կյանքիդ մեջ, քո քրիստոնյա լինելը ոչինչ չի փոխի քո կյանքի մեջ, բայց երբ որ դու ունենաս իրական հանդիպում Հիսուսի հետ, քո կյանքդ կփոխվի։ Գիտեք, շատ անգամ մարդիկ, ովքեր Քրիստոսի հետ հանդիպում են ունեցել, կարիք չկա իրանց անընդհատ մղելու Աստծո խոսքը կարդալու, կարիք չկա իրանց անընդհատ մղելու Հիսուսին ծառայելու մեջ, իրանք հանդիպում են ունեցել, ու այդ հանդիպումը փոխել է իրանց կյանքը, ու այդ հանդիպումից հետո մենք տեսնենք Պողոս առաքյալը մտավ Դամասկոս, թեև ինքը կույր էր, ու հրաշքով ինքը բժշկվավ, Սուրբ Հոգով լցվավ, ու ինքը սկսեց ավետարան քարոզել Դամասկոսի մեջ, ինչու համար, որովհետև ինքը հանդիպում էր ունեցել հարուստ Քրիստոսի հետ։ Գիտեք, գուցե դու շատ աղոտել ես, շատ անգամ զգացել ես Աստծո ներկայությունը, ես վստահ եմ, դուք ամեն մեկը վերստին ծնված մարդիկ եք, դուք փրկված մարդիկ եք, բայց մենք ամեն մեկը նորից ու նորից այդ իրական հանդիպման կարիք ունի։ Այս հանդիպումն է, որը կբերե յուրաքանչյուր հարցի պատասխան քո կյանքի մեջ։ Այս հանդիման մեջ որ դու կթատարես հարցեր ունենալուց, այլ ուղղակի կվերցնես իրանից օշնությունը առաջ շարժվելու համար։ Այս հանդիման մեջ, երբ որ քո սիրտը սկսեց ավելի ու ավելի փափախել իր համար, գիտեք, շատ անգամ մենք խոսքով կմտածենք ծառայել իրան, մենք մտքով գիտենք կարևոր է իրան ծառայելը, մենք հասկանանք, որ իրան մոտ է հավիտենական կյանքի խոսքերը, բայց իրական կյանքը մեր հասկացած, մեր իմացած, մեր գիտեցած իրական կյանքը մեր կյանքի մեջ սկսել կգործել, երբ որ մենք ունենանք հանդիպում Հիսուսի հետ։ Ուզենամ, որպեսզի ամեն մեկը փնտրեք այդ հանդիպումը, ու ժամանակ առ ժամանակ իմ կյանքիս մեջ ես կփապակեմ ու Փառք Աստծո տեղի կունենա իրական հանդիպում Հիսուսի հետ, որը ոչ թե ուղղակի աղոթք է, որի մեջ ես կաղոթեմ ու կփառաբանեմ իրան, այլ աղոթք է, որի մեջ ես կմոտենամ իրան, աղոթք է, որի միջոցով ես կհփվեմ իր կաղին, ու կուզենամ ամեն մեկը ունենաք այդ աղոթքը ձեր կյանքի մեջ։ Գիտեք, շատ անգամ մարդիկ իրանց կյանքի թուլության ու տկարության մեջ իրանց կյանքը սկսել կխառնվել, իրանք սկսել շատ ու շատ պատճառներ փնտրել, որոնք իրականում կան նաև, բայց գիտեք որն է իրական պատճառը, իրական պատճառը հետևյալն է, դատարել են հանդիպում ունենալ հավիտյալ Քրիստոսի հետ, իրանք գիտեն մտքով, իրանք երբևէ ճաշակել են այդ քաղցրությունը, բայց մենք նորից ու նորից ունին կարիքը հանդիպման Հիսուսի հետ։ Ու կուզենամ, որպես այսօրվա քո աղոթքը հետևյալը լինի, հանդիպում հարություն առած Հիսուսի հետ, դու փնտրես իրական հանդիպում իր ներկայության մեջ, որի մեջ ինքը կհփվի քո սրտի, որի մեջ ինքը կզրուցե քո հետ։ Գիտեք, այս ամենը շատ իրական է, գիտեք, մեկ ուրիշ բան, որը կարող է խանգարել քեզ հետևյալն է, գիտեք, ձեզնից շատերը ինչ կմտածեն, շատ անգամ երբ որ ես կնայեմ ձեզի, ես կտեսնեմ դուք ինչ կմտածեք, ձեզնից շատերը կմտածեն երևի դուք իրաց բաժինը չէ, դե իրանք անարժան են այդ հանդիման համար։ Գիտեք, այդ կեղծ սուդը ուղղակի կողքի դրեց, այդ կեղծ կրոնավորությունը կողքի դրեց, դու ստեղծված ես Աստծո պատկերով ու դու կանչված ես իրական հանդիպում ունենալու Հիսուսի հետ։ Եթե ձեր մեջ կան մարդիկ, ովքեր կուզեն հանդիպում Հիսուսի հետ, կուզենան որպեսի ոտքի կաղնի, եթե դու կուզես իրական հանդիպում Հիսուսի հետ, ուղղակի շարժվի քո տեղիցը, ուղղակի ոտքի կաղնելով ապակե, Հիսուս, ես քո հետ հանդիպում եմ ուզում, ես կուզենամ իրական հանդիպում քո հետ, ես կուզենամ իմ սիրտը ավելի ավելի բացեմ քո փառավոր ներկայության առաջ, ու այդ իրական հանդիման ժամանակ է քո կյանքդ կփոխվի, այդ հանդիման ժամանակ է, որ քո կյանքդ կնորոգվի,
իրականում դու սկսես կգիտակցել, որն է հարության զորությունը, որին Պողոս առաքյալը կփափագեր ու հետևյալն է ասում. Ուզում եմ ճանաչել նրա հարության զորությունը, որ ամեն բանից գերազանց է, ամեն բանից գերազանց է։ Մենք եկեղեցու պատմության մեջ կտեսնենք, շատ մարդիկ իրանց կյանքերն են դրել Քրիստոսի համար, որովհետև իրանք ճանաչել են հարության զորությունը, ու իրանք գիտակցել են, իրանք հանդիպում են ունեցել Իսուսի հետ, ու իրանց համար մեռնելը ոչինչ չի նշանակում, իրանց համար ուղղակի մահը հանդիպում է եղել Հիսուսի հետ, ինչու համար, որովհետև իրանք ճանաչել են այդ հարության զորությունը։ Կուզենամ, որպեսզի ամեն մեկը ձեր սրտի մեջ ահավագե, ես էլ պատկամը չեմ վերջացրել, պիտի խոսամ, բայց դու ընտրեք, կնստիս քո տեղը, թե կանգնած կմնաս, բայց կուզենամ դու աղոթես այդ հանդիման համար, Տեր, ես քո հետ հանդիպում եմ ուզում, իրական հանդիպում, որը կփոխի իմ կյանքը, իրական հանդիպում, որը կփոխի իմ կյանքը, գիտես կուզենամ, որպես քո աղոթքի մեջ դու վճռական մեկ ես։ Գիտեք, շատ անգամ մենք քրիստոնյաներս հակված ենք հետևյալին, դե ամեն ինչ լավ է, դե ես քրիստոնյա եմ, դե ես եկեղեցի կհաճախեմ, դե իմ կյանքիս մեջ ոչինչ բավարար վիճակ է, բավարար վիճակ գոյություն չունի, քրիստոնյական կյանքը կամ գոյություն ունի, կամ գոյություն չունի, քրիստոնյական կյանքը կամ գոյություն ունի Աստծո ներկայության մեջ ապրելով, Աստծո զորության մեջ շարժվելով, կամ ինքը ուղղակի գոյություն չունի, իսկ այն ինչը դու ունիս ուղղակի միայն խաղկանք է, որը քեզի կպահի այդ խաղկանքի մեջ, բայց Աստծո կանքն է, որպես մենք ամեն մեկս ստափինք, Աստծո կանքն է, որպես մենք ամեն մեկս վճռական ձևով կանգնինք, Տեր, ես քո կարիքը ունիմ, Տեր, ես քո կարիքը ունիմ։ Գիտեք, հիշեմ Աստծո ծառաներից մեկին, ում կյանքի մեջ հետաշկիր է ինքը Աստծուն ծառայող մեկն է եղել, քան ինքը ճամփորդության մեջ է ու հանկարծ կիմանա իր ընտանիքի անդամները վիրուսային հիվանդություն են կբե ու մահամերձ վիճակի մեջ են, ինքը իր ճամփորդությունը, որ արդեն տուն պիտի վերադառնար, կհետացկե, կառանձնանա միամ հյուրանոցի մեջ ու ինքը սկսե գաղոտել, ես կա մեկ ճանապարհ, դու կբժշկես իմ ընտանիքիս ու ես նոր հետ կվերադառնամ, ես կաղոտեմ են կան մինչև որ այդ հրաշքը տեղի ունենա, ու ինքը մոտավորապես 3-ից 4-որ հյուրանոցի մեջ առանձնացված, ինքը կաղոտե, որպես այդ հրաշքը տեղի ունենա, ու հանկարծ իրան կզանգե իրակին ու ամուսնուն հետևյալը կսե, մենք բոլորս հրաշքով բժշկվել ենք, տուն վերադարձի, դեք սա է վճռականությունը։ Մենք շատ անգամ, եթե որևէ հարց մեկը քեզի ուղղե, դու ուղղակի կսես, թե ես կաղոտեմ։ Գիտեք, շատ ու շատ անգամ ես կխոսամ հետևյալի մասին, աղոտելուց ավելի ենկում կնա, աղոտելուց կնա դեպի հանդիման Աստծո է, աղոտելուց կնա ավելի ավելի իրական ներկայության մեջ ապրելուն, աղոտելուց կնա գործնական ոլորտ, որի մեջ դու որոշումով կկաղնիս, վճռական ձևով կկաղնիս, որի մեջ դու որպես քրիստոնյա կկաղնիս իրա փառքը քո կյանքի մեջ կրելու համար։ Գիտեք, քրիստոնեությունը իրականում միած զորավոր ընտածք է, որի մեջ մենք ամեն մեկս կանջված ենք ապրելու համար, ու կուզենամ, որպեսզի ամեն մեկս իրականում մտնինք մեր կանջի մեջ, մտնինք այդ կանջի մեջ։ Գիտեք, եթե ամեն մեկիդ հարցնեմ, որն է քո կյանքի նպատակը, ամեն մեկը ինչ որ բաներ ունի ասելու, թե որն է ձեր կյանքի նպատակը, ապրել, երեխեքին հասցնել իրանց երազանքին, ինչ որտեղ հասնել, տուն առնել, այս խնդիրը լուծել, այս կարիքը հոգալ, ամեն մեկս ունիք մեր կյանքի նպատակը, բայց գիտեք, այն ինչը դուք ուղղակի շեշտեք, այդ ամենը նպատակ չէ, իրական կյանքի նպատակը Աստծո փառքի համար ապրելն է, ու մնացած ամեն բան կտրվի, Ելենան կարտաց այդ մասին, երբ որ մենք կխնդրենք թագավորությունը, երբ որ մենք կկանգնենք թագավորության գործի համար, մնացած ամեն բան կտրվի մեզ։ Իսկ ինչու համար է ամեն բան տրված չէ քեզի, որովհետև դեռ դու ամբողջովին կանգնած չես այդ թագավորության գործի համար, երբ որ քո նվիրումդ կտնես, երբ որ քո ժամանակդ կտնես, երբ որ կհամաձայնվիս քո կյանքը տնել, երբ որ վճռական ձևով կկանգնես Աստծո առաջ իր այդ իրական հանդիպում ունենալու, այդ ժամանակ յորա քո կյանքդ կփոխվի։ Ես պետք թուլմի տվեք երկմտությունը ձեզի շեղեն ճշմարիտ ընտածքից, որ Աստված ունի ամեն մեկիդ համար, այն ճշմարիտ ընտածքից, որի մեջ Աստված ամեն մեկիդ օշնել ու բարձրացնել կուզե, այն ընտածքից, որի մեջ Հիսուսը ամեն մեկիդ հետ իրական հանդիպում կուզե,
Ես կիշեմ նաև մի անվկայություն, որը կուզենամ պատմեմ ձեզին։ Սատուր Սուդար Սինգ անունով մեկը, մի հատ հնդի գազնավորություն, ով որա տարբեր կրոններ ուսումնասիրել էր, տարբեր կրոնների մեջ եղել էր ու ինքը ուղղակի հոգնել էր իր կյանքից։ Գիտեք, ես շատ քրիստոնյաների եմ տեսել վերստին ծնված, ովքեր հոգնել են իրանց կյանքից, որովհետև իրանց կյանքի մեջ չկա հանդիպում Քրիստոսի հետ, այլ իրանց կյանքի մեջ բարձրացել է կրոնը, իրանց մտածելակերպը, իրանց ծիսական պաշտամունքը, իրանք կաղոտեն, բայց ոչինչ չի փոխվի, իրանք կկաշտան խոսքը, բայց հայտություն չունի, իրանք կմոտենան Աստծուն, բայց կարծես թե ամեն բան դատարկ է, իրանք գնալով ավելի կսառչին, ինչու համար, որովհետև իրանք իրանց կյանքի մեջ լճացում ունին Աստծո հետ իրական հանդիպում չունենալու պատճառով, ու Սադուրը ինքը հոգնած իր կյանքից, մեկ գիշեր կորոշե ինքնասպանել, ու ինքը գիտե ամեն գիշեր իրանց տան մոտով կանցնի մի հատ գնաց, ամեն գիշեր ժամը 4-ին գիշերվա իրանց տան մոտով կանցնի մի հատ գնաց, ու ինքը կորոշե ուղղակի իր կյանքին վեր տալ, որովհետև իր կյանքը նպատակ չի ունենա, ինքը ամեն բան փորձել է իրանց կրոնի մեջ ու ոչ մի խաղաղություն ու օրհնություն չի գտել, բայց արդեն ժամը 4-ին մոտերքը ինքը լսած կյանի Հիսուսի մասին իր որևէ մեկից, ու այն նոր գդակարանը, որը տվել են իրան, որ ինքը կաշտա, ինքը այն նոր գդակարանը ուղղակի շպրտել է մեր ժելով, հանկարծ արդեն ժամը 4-ին մոտ, ինքը վճռական էր ու ինքը որոշել է իր կյանքին վեր տալ, ինքը կաղոտե, Հիսուս, եթե դու ճշմարիտ ես, Հիսուս, եթե դու ես իրական Աստվածը, ես որոշել եմ իմ կյանքիս վեր տալ ու երբեք չեմ հրաժարվի, բայց եթե դու ես իրական Աստվածը, ես կուզենամ հանդիպում ունենամ քո հետ, ու անմիջապես իր աղոթքից հետո երկինքը կբացվի ու Հիսուսը կայցելե իրան, ինքը սկսել է ծնկի գալ աղոթել, ապաշխարել ու իր կյանքը հանձնել Հիսուսին, ու իր կյանքի մեջ եղած այդ հանդիպումը, որ նրա տեղի կունենա, կփոխե իր կյանքը, ու գիտեք ոչ միայն իր կյանքը, այլ կփոխե հազարավորների կյանքը։ Այսօր մենք կանգնած միշտ կնայենք քրիստոնյաների խնդիրը հետևյալի մեջ է, միշտ մենք կնայենք ում պիտի գա ինչ-որ բան փոխելու համար, ինչ կառավարություն պիտի գա այս երկրի մեջ տնտեսական առաջընթաց բերելու համար, ինչ մեծահարուստ պիտի գա այս երկրի մեջ ներդրում ունենալու համար, ինչ մեծահարուստ հոր եղբայր պիտի հայտնաբերել իմ կյանքս փոխելու համար, ուղղակի կուզեմ այդ մարմնավոր ամեն տեսակի մտքերից հրաժարվիք, հենց դու ես, որ կանգնելու ես Հիսուսի անունով ու ոչ միայն քո կյանքը, այլ քո շրջապատիվ կյանքն ես փոխելու։ Սադուրը ինքը այդ մեկերից էր, Սադուրը ինքը կանգնավ Աստծո առաջ, ու մենք կտեսնինք ինքը մեծ ավետարանչական ծրագրեր իրականացրեց, ամբողջ Հնդկաստանում մեկ քարոզեց ավետարանը, քարոզեց Բարիլուրը, ու հազարավոր ու հարյուր հազարավոր մարդիկ ապաշխարեցին իր ավետարանչությունից, ինչու համար, որովհետև ինքը հանդիպում էր ունեցել հանդիպյալ Քրիստոսի հետ, այսօր քո ժամանակն է, այսօր է նորն է, որի մեջ ես ու դու մտնիք իրական հանդիպման հաղորդակցության մեջ, եթե պատրաստ ես, ուզում եմ, որպեսզի աղոթքդ բերես Աստծո առաջ, փնտրես Տիրոջը, հանդիպյալ Քրիստոս, ես քո հետ հանդիպում եմ Փապագուն, շնորհակալ եմ հավիտենական Աստված, շնորհակալ եմ հավիտենական Թագավոր, քո անունը թող օրհնյալ լի, քո անունը թող սուրբ լի, քո անունը թող բարձրանա մեր կյանքերի մեջ, Տեր, քո լավի շնորհակալ եմ Իսուս, շնորհակալ եմ Իսուս, շնորհակալ եմ Իսուս, շնորհակալ եմ Իսուս, քո լավը լավի, շնորհակալ եմ հավիտենական Թագավոր, հավիտենական Աստված, շնորհակալ եմ Տեր, մենք օրհնում ենք քեզ, սիրելի Իսուս, և մենք ամենում ենք իրական հանդիպում քո, իրական հանդիպում քո, խնդրում եմ մնացեք աղոթքի մեջ և միաժամանակ լսեք իմ մկարությունը, հիշում եմ տարիներ առաջ, երբ որ նոր էի ապաշխարել, երբ որ որևէ Աստծո ծառայ գալիս էր եկեղեցի ուրիշ երկրից, ինձ սրտի մեջ կար փափաք Հիսուսին հանդիպելու, ես մոտենում էի այդ Աստծո ծառային ու ասում էի, ուզում եմ Հիսուսի հետ հանդիպել, հիշում եմ մի հատ եղբոր հետ, երբ որ ես խոսեցի այդ մասին, ինքը ժպտաց,
կժպտաց և ասաց այդ հանդիպումը քո կյանքի մեջ անպայման տեղի է ունենալը։ Գիտեք, ես այդ հանդիպումը պատկերացնում էի տարբեր ձևերով, գուցե տեսիր ու տեսնել, գուցե կերպնական մի ամաստեցություն, զորություն զգամ իմ կյանքիս մեջ, գուցե Հիսուսին ժամադրի ինչ-որ մի վայրի մեջ, որտեղ ես կգնամ իր այդ հանդիպելով, բայց անձամբ որոշակի ժամանակ ես աղոթների մեջ է։ Հանկարծ մի օր ես տեսա և հասկացա, այդ հանդիպում արդեն տեղի ունեցել ու իրա միջը, որովհետև ինքը այնքան քաղցր էր իմ համար, այնքան իրական էր ինքը իմ աղոթքի մեջ, իր հզոր ու փառավոր ներկայությունը, երբ որ ես հասկացա ոչ միայն մեկ անգամ, այլ արդեն բազմիցս ես իր այդ հանդիպում եմ ունեցել, իմ սիրտը ավելի ու ավելի ուրախությունով ունեցնեց։ Գիտեք, հանդիպումը երևակայական չէ, հանդիպումը հարության Քրիստոսի է տեղի է ունենում քո աղոթքի միջոցով, քո սրտի փափակի պատճառով։ Ուզում եմ, որպես այստեղ գտնվող ամեն մեկից սրտի մեջ գա քաղց և ծալավ Հիսուսի անդեն, որպեսզի ամեն մեկը փափակեք նրան, փափակեք նրա երեսը տեսնելու։ Մենք ամեն մեկս որպես քրիստոնյաներ ունենք կարիք առանձնության մեջ փնտրելու իր երեսը։ Այո, լինելու է ժամանակ, որի մեջ դու չես ուզենա որևէ մեկին տեսնել, բայց միայն Հիսուսին, դու ուղղակի կառանձնանաս կանչելու նրա անունը։ Ես հիշում եմ մի հատ վկայություն, մի հատ Աստծո ծառան, որ ասում էր. Ես առանձնացա Աստծուն աղոթելու, ասացի, Հիսուս, ճոն այստեղ է, Հիսուս, ճոն այստեղ է։ Ուզում եմ, որպես այսօր ուղղակի Հիսուսին դիմես, ասելով, որ դու այստեղ ես իր ներկայության մեջ իրական հանդիպում ունենալու համար, ու քո ամեն մի աղոթքը կպատրաստեն ճանապարհը, որով դու կընթանաս իր այդ հանդիպում ունենալու համար։ Շնորհակալ եմ հավիտենական Աստված, շնորհակալ եմ հավիտենական Թագավոր, մենք օրհնում ենք քո սուրբ անունը, մենք բարձրացնում ենք քո հզոր անունը, շնորհակալ եմ դեր, եթե դու մեկն ես, ով հենց հիմա իր սրտի մեջ զգում է քաղց և ծալավ տիրոջ ատել, ով իր սրտի մեջ ունի փափակ Հիսուսին հանդիպելու համար, ես խնդրում եմ ուշադիր լսիր, եթե դու մեկն ես, ով իր սրտի մեջ ունի փափակ Հիսուսին հանդիպելու համար, ոչ թե ուզում է, ոչ թե ազդված ես խոսքերից, այլ ուղղակի փափակում է իր այդ հանդիպել ձեզանից, քանիսն են հենց հիմա այդ վիճակի մեջ, որ փափակում ես հանդիպել իր այդ, դե շնորհակալ եմ, եթե դու այդ մեկն ես, ով հենց հիմա իր սրտի մեջ ունի այդ փափակը հանդիպելու Հիսուսի հետ, խնդրում եմ, որպեսի առաջ գաս աղոթքի համար, խնդրում եմ, մի արի առաջ, որովհետև դու ուզում ես հանդիպել, եթե փափակում ես, եթե քո սրտի մեջ կային խորը փափակ իր այդ հանդիպելու, շնորհակալ եմ Հիսուս,